Կասպարի ոստիկաններն ասում են ձեր իսկ անվտանգության համար պետք չի մտնել դատարանի շենք։ Դուք էլի պատրաստ եք մտնել, պնդում եք մտնել։ Այո, իհարկե։ Դա այսպես ասած շատ տխուր է, որ ոստիկանությունը քրական տարերից չի կարողանու պաշտպանել քաղաքացուն, եւ ինքը հորդորում է ոչ թե քրական հանցագործների կանխի, այլ փորձում է քաղաքացուն հեռու պահի քրականներից։ Սա նշանակում է, որ Քոչարյանի քրական կողմնակիցները որքան ուժեղ են իրականում։ Չէ, թողնենք մնան։ Ներկայությունը չեք կարող ապահովել նրա անվտանգությունը։ Այս ձեր ոստիկանները փագոններ իրանց ուսերին հորդորում են, ուրեմն իմ անվտանգությունը, քանի որ չեն կարող ապահովել, հորդորում են չմտնել դատարան։ Դա ձեզ համար անպատվաբեր չի։ Սպասում եմ ձեր պատասխանին։